Բարև ձեզ, հոկտեմբերի 5-ից 14-ը երկրորդ անգամ կանցկացվի ժամանակակից արվեստի Hustfest փառատոնը, որը թարգմանաբար կարելի է բացել լսելով արվեստը եւ տեսնելով ձայնը։ Այս տարի փառատոնը կկենտրոնանա էլեկտրոնային երաժշտության եւ վիդեոարտի վրա եւ իրադարձությունների մասին տեղեկանալու համար մենք մեր տաղավարում հյուրընկալել ենք փառատոնի համահիմնադիր Վան Սարգսյանին եւ նախագծերի ղեկավար Հայկ Մնացականյանին։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ եկաք մեզ մոտ։ Մենք եմ շնորհակալ։ Անցյալ տարի դուք մի ամբողջ նախագիծ էի կազմակերպել փառատոնի համար արտիստներին, այսինքն նկարիչներին եւ կոմպոզիտորներին, նրանք միասին համագործակցել էին, հա, ու ինչ որ միասնական ոգեշնչվելով միմյանց արվեստից միասնական ստեղծագործություններ էին ստեղծել։ Այս տարի ինչ ձևաչափով է կանցկացնելու փառատոնը, կրկին համագործակցության վրա է հիմնվում այն։ Այո, ուրեմն փորձել ենք փառատոնի ֆորմատը պահպանել հենց համագործակցության եւ այս տարի ընտրելով էլեկտրոնային երաժշտությունը եւ վիդեոարտը, քանի որ դա հիմա շատ ակտուալ է եւ Հայաստանում նաեւ բավականին մեծ տեղ է գրավում ու փորձում է, այսինքն Վրաստանի այդ շարժից, մեծ շարժից հետո Հայաստանում փորձում են այդպես փորձեր են արվում, մենք էլ ուզում ենք այդ, այսինքն խթան հանդիսանալ, որպեսզի դա զարգացվի Հայաստանում, նաեւ տեսնելով որ աշխարհում շատ մեծ պրոյեկտներ են լինում, հա, որտեղ որ վիդեոարտը հենց ավելի շատ կարելի ասել լայվ DJ-ինգ, DJ-ները համագործակցում են հենց էլեկտրոնային երաժշտությունների եւ բավականին հետաքրքիր տեղ տանում, ինքն բավականին հետաքրքիր լուծումներ ունի, ու ասեմ որ էլեկտրոնային երաժշտությունը հիմա լինելով հենց արվեստի համակարգից արվեստի հենց զարգերակում եւ վիդեոարտի այս տեսակը, որը նոր ճյուղ է բացում, քանի որ նոր տեխնոլոգիայի հնարավորություններ են ստեղծվել, թե էլեկտրոնային երաժշտության մեջ եւ թե visual art-ի մեջ ստեղծելով ասենք Resolume ծրագիրը, որտեղ որ կարող ես պրոյեկտորների միջոցով մի քանի պրոյեկտորներ ամբողջությամբ միացնել իրար ու ստեղծել մի հատ վիրտուալ իրականություն եւ փորձում ենք այդ երկուսը համադրելով, չմոռանալով որ մենք արվեստի մեջ ենք ու փորձելով այդ հենց ժամանակակից տեխնոլոգիան օգտագործելով արվեստի մեջ, արվեստը յուրովի մատուցել, նոր ձևով մատուցել, հույս ունենալով որ ավելի հետաքրքրություն կառաջացնի եւ ավելի մեծ մարդիկ բավականություն կստանան այդ ամբողջ performance-ներից։ Արդյոք համագործակցությունը հանկարծաստեղծ է լինելու տեղում, թե արտիստներն աշխատել են միմյանց հետ։ Ի սկզբանե իհարկե աշխատել են միմյանց հետ, պատրաստվել են, որովհետև տարբեր երկրներից տարբեր արտիստներ են ներգրաված փառատոնում եւ որպեսզի կարողանան ստեղծել այդ շատ յուրահատուկ փորձը արվեստի եւ զարգացնել մաքսիմալ ստեղծելով նոր հնարավորություններ եւ նոր դաշտ արվեստի փորձարկման համար ոչ միայն Հայաստանում, այլ աշխարհով մեկ, որովհետև ոնց ասում ենք, արվեստը անսահման է, բայց մենք միևնույն ժամանակ, քանի որ սա փորձնականը եւ ինչը լինի, սա յուրահատուկ փառատոնա, որտեղ համադրվում են տարբեր արվեստի ոճերը, մեզ համար կարևոր է նաեւ հնարավորություն տալ մեր արտիստներին, որ իրան կարողանան տեղում փորձարկեն, զարգացնեն իրանց գործերը, փոխարեն ամեն ինչը կանխատեսված լինի, այսպես ասեմ, այնպես որ համ իրանք պատրաստվում են բնականաբար, համ էլ իրանք տեղում զարգացնում են եւ փորձարկում են, որպեսի մաքսիմալ նոր ոչ ներկայացնեն Հայաստանի հանդիսատեսին։ Իսկ արտիստների մասին կպատմեք, ինչով են նրանք հետաքրքիր եւ ինչու է պետք ծանոթանալ նրանց արվեստին։ Ուրեմն ունենք շատ հետաքրքիր like headliner-ները, որոնք Oliver Klosterman-ն եւ Jacob Greening-ը, որ գերմանացի են Սբերլինյան ամենալավ կլուբերում կատարող, նաեւ Burning Man ֆեստիվալին շատ հայտնի է։ Իրենք են, որոնք մենք փորձել ենք ընտրել այն տեսակ երաժիշտներին, էլեկտրոնային երաժիշտներին, որոնք հենց music producer-ներն, այսինքն ինքն է ստեղծարում են իր գործերը եւ նաեւ ունեն հետարքիր background, հա, կրթության առումով, հա, կրթության background, օրինակ Oliver Klosterman-ը լինելով դասական երաժշտության, ջազի երաժշտության դաշնակահար, նա ինքը արդեն տարիներ շարունակ էլեկտրոնային երաժշտության մեջ է եւ փորձում է այդ
իր բագաժը, որը ստեղծել է, այդ ներքին կուլտուրան, որը ստեղծել է, վերել դեպի էլեկտրոնային երաժշտություն, որոնց փորձերը շատ արվում, ասենք օրինակ վերելով Նիլս Ֆրահամին, որը փորձում է դասական երաժշտության այդ կուլտուրան, որը մեծ դարը շարունակ եկել է, ինչ որ ձևով ներառել հայ էլեկտրոնային երաժշտության մեջ, օգտագործելով էլի նոր արար, հա, տեխնոլոգիաները, որ ունենք, որովհետև եթե հետ ենք նայում, հետադարձայած Բախից սկսած բոլորը տեխնոլոգիայի հետ համանուն չեն գնացել, ասենք Բախի ժամանակ ստեղծվեց հա well-tempered clavier-ը, այսինքն որ տեմպերացված, հա, տեմպերացված, եւ դա մեծ ոգեշնչություն էր այդ դաշնամուրի գործերի լսել, եւ որտես մենք օրկեստրի ստեղծումը Բեթհովենի սկսած գործիքները միշտ խթանել են։ Եթե այդ գծով գնանք այսօր կարող ենք տեսնել, եթե մենք օգտագործենք ժամանակակից այդ տեխնոլոգիան, որ մեզ հնարավորություններ են տալիս մեծ, դրանց մեջ երաժիշները լինելով հենց այսօրվա թելադրողն են լինելու ու փորձում ենք հենց իրենց ներկայացնել, հասկանալով, որ դրանք են հաջորդելու ու ամենակարևորը, որ դա անել Հայաստանում, բերել սա Հայաստան, ինչ եւ նաեւ նախատեսած ունենք master class-եր եւ սեմինարներ, մենք չենք համապատակում միայն ցույց տալով, այլ նաեւ սովորացնելով, որ մարդիկ իրենց փորձը երեխաներին նաեւ քուաֆի երեխաների հետ են աշխատելու, որպեսզի այդ փորձառությունը տան եւ Հայաստանում այդ ձևի նաեւ զարգանա նոր երաժշտությունը։ Իսկ վիջեյների մասին ինչ կպատմենք, վիդեոարտիստներն ովքեր են։ Վիդեոարտիստներն էլ օրինակ ունենք մեր Դավիթ Բարոյանը, որ արտասահմանում սովորում է եւ ոչ միայն վիջեյի մեջ, նաեւ կինոյի ոլորտում, մուզիկայի ոլորտում շատ մեծ հմտություններ ա ձեռք բերել եւ գիտելիքներ, եւ միևնույն ժամանակ հետեւելով մեր փիլիսոփայությունը, այդպես ասած, ինքը դասավանդում ա արտասահմանում եւ այսօրվա դրությամբ ինքը արդեն Երևանում ա եւ կարողանալու ա նույնը փոխանցել Հայաստանում։ Իրանք շատ յուրահատուկ մարդիկ են, որովհետեւ առաջին հերթին իրանց աշխարհայացքը մի քիչ ավելի բաց ա, այն առումով, որ բացի ճանապարհորդելուց, դա սենց ասեմ, դա չի կոմնոշ միած յուրատկությունը, բայց ճանապարհորդելու հետ մեկտեղ կարողանալ ամենտեղ սովորել եւ սովորացնել, այն ինչ որ իրանք ամեն օր գիրառում են, դա ես կարծում եմ իրանց դարձնում է շատ ավելի մեծ, քան ոնց ասեմ, չեմ ուզում կոպիտ հնչալ, բայց սովորական արտիստները, որովհետև իրանց մոտ ամենակարևորը էքսպերիմենտալն է, որտեղ իրանք իրանց միշտ հարցի տակ են դնում, իրանք իրանց միշտ փորձարկում են, փորձում են, այո, ու դժվարություններն են փորձում հաղթանում, որպեսզի նոր ոճի մեջ ներգրավեն, ռիսկերի են դիմում, այդ չալենջներն են հաղթահարում, այնպես որ ես կարծում եմ վիջեների առումով հատկապես իրանց վրա պատասխանատվությունը շատ մեծ է, որովհետև սա մի ոլորտ է, որտեղ կան ստանդարտներ, կան օրենքներ, բայց ես կարծում եմ նաև ոնց որ յուրաքանչյուր արվեստում այստեղ ավելի քան որևէ ուրիշտեղ շատ կարևոր է այդ օրենքները եւ ստանդարտները կոտրել եւ տեղ տալ նոր ոճերին եւ անընդհատ աճող ճյուղին, այնպես որ այդ մեր վիճեների մասին։ Նաև ուղղակի ավելացնեմ, որ կան folded visuals-ը Նորվեգիայից, Վիլե Սվիդենից, իրենք ամեն մեկը պրոյեկտով քուաֆում, քուաֆ Smart Center-ում Լորլիում ամսի 6-ին իրենց պրոյեկտորը կներկայացնեն միասին Ալեքս Քորդս վրացի շատ հետարքիր music producer-ի հետ, որը էլի գալիս է էքսպերիմենտալ դասական երաժշտությունից, հիմա ինքը ես վերջերս նվագեց Վրաստանի սիմֆոնիկ օրկեստրի հետ, ինքը ապրում է Նիդերլանդում, այնտեղ է սովորում ու շատ հետարքիր էլի նույն տեսակի մտածողության մեջ է, որ փորձում է դասական երաժշտությունը համադրելով ինչ որ հետաքրքիր բան, ու մենք համաձայն ենք, որ շատ հետաքրքիր համադրություն է լինելու ու թեմատիկորեն էլ շատ հետաքրքիր թեմաներ են ընտրել, որ կարող է այդպես մարդկանց ինչ-որ դրիվ ուրիշ տեղ տանել։ Դա լինելու է ամսի 6-ին փառատոնի բացման օրը։ Այո, ամսի 6-ին փառատոնի բացումը լինելու Լորիում, Լորիս, Լորիում։ Եկեք աշխարհագրության մասին մի քիչ ավելի մանրամասն խոսենք, այս տարի մի քիչ ընդլայնել եք Երևանից դուրս նաև,
Բացումը լինելու է Լորիում, փաստորեն Coffee Smart Center-ում։ Եվ այլ որտեղ ու ինչ միջոցառումներ կլինեն, եկեք շատ կարճ ասենք, որ ուրեմն ինֆորմացիա որպես։ Ուրեմն բացի Coffee Center-ից Երևանում կունենանք 9 ակումբում, ամսի 12-ին, հոկտեմբերի 12-ին, դրանից առաջ կլինի շվեցարական Septet-ի համերգը, Radical Septet, որը կլինի կինոտանը, որից հետո կունենանք նաև այսպես after party-ն, և ամսի 13-ին ունենք շատ հետաքրքիր մի հատ տարածքում, ուրեմն ամենամեծ համերգներից մեկը, այդ Փարաձոնի շրջանակներում, որ հենց Oliver Klosterman-ի, Mark Landowka-ի, Simon Lemont-ի և Jacob Groening-ի կատարմամբ կլինի, դա լինելու է Բունկերում, եթե ճակատները բաց են, դա իսկապես բունկեր է, որը ապաստարան է, իրանով ներկայացնում, այնտեղ շատ հետաքրքիր ինտերիեր կա, այսինքն սովետից մնացած ու բաբշե իրեր կան ու իրեր, այո, այնտեղ կան նաև հակագազեր եւ նման բաներ, որը որ շատ հետաքրքիր մեզ, նաև վիզուալ արտիստներին ահա որ գայթակղեց, որպեսզի հենց այդտեղ գործեր արվի, ուրեմն այնտեղ հենց վիժուալ արտիստները հիմնական այդ ամենամեծ բանը պրոգրաման դրել են գտակ, որ վիժուալ արտիստները հենց համագործակ են 4 DJ-ների հետ, մարնամասներին կտեղեկանակ մեր on-line Facebook-յան էջում իվենտների միջոցով եւ մնացածը, որպեսզի իմանաք տեղի ու ամեն ինչի մասին ավելի շատ ինֆորմացիաներ։ Հավելենք, որ նաեւ մենք հատուկ էինք ընտրել ճիշտ ասած հոկտեմբեր ամիսը, որովհետեւ հոկտեմբեր ամսին մենք նշում ենք ֆրանկոֆոնիան եւ Հայաստանը նախագահելու է ֆրանկոֆոնիան մինչեւ 2020 թվականը, եւ բացի տնտեսական պոտենցիալից նաեւ կարեւոր էր ներկայացնել մեծ պոտենցիալ մշակույթի ոլորտում, եւ ամսի 8-ին եւ 9-ին ֆրանկոֆոնիայի շրջանակներում օպերայում նաեւ կգայանան 3 տարբեր միջոցառում, որոնք կազմակերպել են հենց Հասվեստի կողմից, և մեր արտիստները հնարավորություն կունենան նաև հաստատեն ներկայացնել բուն ֆրանկոֆոնիայի շրջանակները օպերայի շենքում։ Այո, շատ հետաքրքիր։ Շատ շնորհակալ եմ այս զրույցի համար, ձեզ հաջողություն եմ մաղթում, ցանկ ամեն ինչ լավ կլինի։ Շնորհակալություն, որ դիտում եք CivilNet, մենք խոսում ենք Hasfest-ի մասին, որը կմեկնարկի հոկտեմբերի 5-ին և կշարունակվի մինչև ամսի 14-ը։ Մնացեք մեզ հետ, տեսություն։